Turistական transportային ընկերությունների ներկայացուցիչների խոսքով վերջին 20 տարվա ընթացքում այս ոլորտը բավական զարգացում է ապրել։ Տարածաշրջանում հանդես գալով ամենաթարմ ու ամենալավ տրանսպորտային պարկով, որը մրցունակի է եվրոպական ցանկացած երկրի ընկերության հետ, սակայն նրանք այսօր խնդրի առաջ են կանգնել։ Աշխարհում տիրող իրավիճակով պայմանավորված չեն կարողանում եկամուտ ստանալ և մարել վարկերը, իսկ կառավարության, տուրիզմին ուղված աջակցության ծրագրերից և ոչ մեկին իրենք չեն համապատասխանում։ Եթե աջակցություն չունենանք, մենք գնալու ենք ստանկացման պրոցեսի, որովհետև ոչ մի ընկերություն չի կարող, ասենք մի ամիս, երկու ամիս, ցանոթ բարեկամ, հարևան կարողացան իրար օգտակար լինել, ինչ որ չափով սպասարկեցին իրանց վարկերը, դրանից հետո արդեն գնալու ենք ստանկացման, ավտոբուս ոչ ոք չի առնելու, հետևաբար պետք է քանդենք քիչ-քիչ մասերը վաճառենք դուրս երևի, ու արդեն մեր տուրիզմը կունենա հիանալի ավտոբուսային պարկ դրանից հետո։ Կան որոշակի խնդիրներ, որոնք դուրս են այդ միջոցառումների ցանկից, Էկոնոմիկայի նախարարության զբոսաշրջության կոմիտեն մշտական կապի մեջ է մասնավոր ոլորտի հետ և հավաքագրել է մի շարք խնդիրներ, որոնք բարձրացնում են տուրիստական ընկերությունները, որպեսզի դրանց հիման վրա հետագայում տեսնեն, թե ինչ աջակցության գործիքակազմ կարող է կիրառվել։ Բողոքի ակցիայի դուրս եկածների խոսքով իրենց չի հաջողվում կապվել կառավարության և ոչ մի ներկայացուցիչի հետ։ Նրանք ցանկանում են, որ առնվազն 1 տարով երկարաձգվեն իրենց վարկերի մարման ժամկետները։ Ասում են, տուրիստական թանկարժեք ավտոբուսները չշահագործվելով շարքից դուրս են գալիս, պատվիրված նոր ավտոբուսներն էլ մնացել են փոթիի անցակետում։ Մենք այնտեղ հիմա օրական $150 փող ենք վճարում որպես տուգանք տերմինալում փոթիում կանգնելու համար։ Հիմա չբերել իրա հերթին, դիմել ենք, որ մաքսազերծման ժամկետները, աջակցություն, որ դրա, մեզ ասում են, դա հիմնական միջոց չի կարա համարվի։ Տուրիզմի հայկական ֆեդերացիայի նախագահի խոսքով, եթե անգամ հրաշք տեղի ունենա և կորոնավիրուսի վտանգը չեզոքանա հենց հիմա, ապա զբոսաշրջության վերջնական վերականգման կարելի է սպասել մինչև 2021 թվականի ապրիլ։ Ուստի կառավարությունը ողջամիջամկետով վարկային արձակուրդի հնարավորություն ստեղծելու ձեռք պետք է աջակցի նաև բանկերին։ Որովհետև իրականում, եթե սնանկացան, պատկերացրեք, այդքան գույք, այդքան ավտոբուսներ եւ ոչ միայն այսօր զբոսաշրջության ոլորտը, ես նաեւ շատ զբոսաշրջային տներ գյուղական բնակավայրերում, զբոսաշրջային օպերատորներ, ինքն բոլոր ամբողջ զբոսաշրջային արդյունաբերությունը, որոնց սպառողը զբոսաշրջիկն է, նրանք ունեն այդ խնդիրները, այսինքն այստեղ եւ բանկերին է վտանգ սպառնում, եւ զբոսաշրջային արդյունաբերությանն է վտանգ սպառնում, եւ բնականաբար մեր տնտեսությանը։ Տիգրան Ովակմյան, Սերյան Վանցյան, Հորիզոն։